Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 23. Վերականգնիր հավասարությունը։ Հավասարությունը վերականգնելու համար պետք է կատարենք մաթեմատիկական գործողություններ։ Մեզ հայտնի է 1 գումարելին և գումարը։ Անհայտ գումարելին գտնելու համար պետք է գումարից հանենք հայտնի գումարելին։ Այսինքն 28-ից հանենք 7, կստանանք 21։ Հավասարությունը կլինի այսպես. 7-ին գումարած 21 հավասար է 28։ Նույն կերպ կվարվենք մյուս բոլոր օրինակների հետ. 35-ից հանած 4 հավասար է 31։ Հավասարությունը կլինի 4-ին գումարած 31 հավասար է 35։ 58-ից հանած 6 հավասար է 52։ Հավասարությունը կլինի 52-ին գումարած 6 հավասար է 58։ Եվ վերջին օրինակում 47-ից կհանենք 5, կստանանք 42։ Հավասարությունը կլինի 42-ին գումարած 5 հավասար է 47։ Վարժություն 140։ Հետևելով Անիի օրինակին գտիր անհայտ գումարելին։ Անհայտ գումարելին կստանաս, եթե գումարից հանես հայտնի գումարելին։ 20-ից հանած 2 հավասար է 18։ Հավասարությունը կլինի 2-ին գումարած 18 հավասար է 20։ 39-ից հանած 6 կստանանք 33։ Հավասարությունը կլինի 6-ին գումարած 33 հավասար է 39։ 20-ից հանած 6 հավասար է 14։ Հավասարությունը կլինի 14-ին գումարած 6 հավասար է 20։ 87-ից հանած 5 հավասար է 82։ Հավասարությունը կլինի 82-ին գումարած 5 հավասար է 87։ Բ տարբերակը 68-ից հանած 2 հավասար է 66։ Հավասարությունը կլինի 68-ը հավասար է 66-ին գումարած 2։ 48-ից հանած 1 հավասար է 47։ Հավասարությունը կլինի 48-ը հավասար է 47-ին գումարած 1։ 45-ից հանած 3 հավասար է 42։ Հավասարությունը կլինի 45-ը հավասար է 3-ին գումարած 42։ 26-ից հանած 4 հավասար է 22։ Հավասարությունը կլինի 26-ը հավասար է 4-ին գումարած 42։ Վարժություն 141։ Երկու թվերի գումարը 57 է, գումարելիներից մեկը 6 է, որն է մյուս գումարելին։ Պետք է կազմենք վանդակով հավասարություն, 6-ին գումարած վանդակ հավասար է 57։ Եվ լուծումը կլինի 57-ից հանած 6 հավասար է 51։ Վ տարբերակը, եթե Աննայի մտապահած թվին գումարենք 5, կստանանք 68, որ թիվն է մտապահել Աննան։ Դարձյալ կկազմենք վանդակով հավասարություն։ Վանդակին գումարած 5 հավասար է 68։ Լուծումը կլինի 68-ից հանած 5 հավասար է 63։ Աննան մտապահել էր 63 թիվը։ Վարժություն 142։ Կազմիր հավասարություններ ըստ գծապատկերի։ 45-ին գումարած 5 հավասար է 48։ 48-ից հանած 5 հավասար է 43։ 65-ից հանած 4 հավասար է 61։ 61-ին գումարած 4 հավասար է 65։ Վարժություն 143։ Ասա տրված թվից 2-ով մեծ և 2-ով փոքր թվերը։ Պետք է կատարենք հանման և գումարման գործողություն։ 5-ից հանած 2 հավասար է 3, դա կլինի 5-ից 2-ով փոքր թիվը։ 5-ին գումարած 2 կլինի 7, դա կլինի 5-ից 2-ով մեծ թիվը։ 15-ից հանած 2 13, 15-ին գումարած 2 17, 26-ից հանած 2 24, 26-ին գումարած 2 28, 38-ից հանած 2 36, 38-ին գումարած 2 40, 97-ից հանած 2 95, 97-ին գումարած 2 99։ Վարժություն 144։ 5, 32, 87, 99, 42, 30, 65, 29, 50 թվերից ընտրիր այն թվերը, որոնք գրելով վանդակի փոխարեն կստանաս անհավասարություններ։ 31-ը փոքր է 32-ից, 31-ը փոքր է 87-ից, 31-ը փոքր է 99-ից, 31-ը փոքր է 42-ից, 31-ը փոքր է 65-ից,
31-ը փոքր է 50-ից։ Վտարբերակում պետք է գրենք այնպիսի թվեր, որ հավասարությունը ճիշտ լինի։ Մեծ լինի թիվը 63-ից։ 87-ը մեծ է 63-ից, 99-ը մեծ է 63-ից, 65-ը մեծ է 63-ից։ Վարժություն 145, կենտրոնացրու ուշադրությունը։ Այգը, Անին ու Արան դուրս եկան տնից, մեկը գնաց լողի, իսկ մյուս երկուսը պարի, այգը լողի չի գնում, իսկ Արան այգի հետ նույն խմբակին չի մասնակցում։ Նրանցից ով որտեղ գնաց, այգը լողի չի գնում, հետևաբար այգը գնում է պարի։ Արան այգի հետ նույն խմբակին չի մասնակցում, նշանակում է Արան գնում է լողի, Անին մասնակցում է պարի։